Ալո, բարև ձեզ, ներեցեք, ես մի հարցով եմ զանգահարել, չէիք ասի ձեր հիվանդանոցից երկու օր առաջ երեխա կորելա, այո, ես գիտեմ նրա տեղը, այո, այո. Լավ դուր ունեք? Չէ, Նարսուս. Գասպար, արի միլիցայություն գնանք. Ես այդ կնոջ նկարագիրը կտամ, գուցե ինչ-որ բան կարողանան անել. Ինչ ասեմ, բելա չգիտեմ. Եթե ուրիշ երկ չկա, երևի գնանք միլիցայություն. Իսկ բելա ամուսնոտ քույրերի համարը չունես ոչ մեկինը? Չէ, դա չունեմ, նրանց հետ կապ չի պահպանվել։ Դա։ Հա։ Միքոյի մայրիկը։ Մի ռոպե։ Հիվանդանոցից։ Ալո։ Հա, ես եմ։ Ինչ։ Երբ կտակ հասցեն, Գասպար թողտու գրիչ։ Հա, ասեք։ Ահա, լավ, եղավ, չէ, ոստիկանություն մի զանգահարեք, ես ինքս կգնամ, լավ, հա, իհարկե, անպայման ձեզ բեղյակ կպահամ, լավ։ Ինչ է լաբեր։ Մի կին էր զանգահարել հիվանդանոց ու ասել, որ գիտի թե որտեղ է Միքոն ու ես հասցեն ատվել։ Մի ռոպե, ինքը չի ներկայացել ու։ Չէ, միայն հասցեն ատվել։ Դե եկեք գնանց ընկում եք սպասում։ Պարապագի, ես էլ եմ նա։ Գնացի։ Ես Վրամին բնականաբար կմերժեմ։ Դուք էլ ձեր հերթին խոստացեք, որ կհամոզեք Դավոյին, ասի որտեղ է այդ ապրանքը։ Երկ հայեշա գլխին կոպեկի խելք չկա։ Համոն ջան, կխոսանք, անպայման կխոսանք հետը։ Ես խնդրում եմ իրան հասկացրեք, որ եթե ինքը պարտքեր ունի, ասեք մենք կտանք այդ փողը, ինքը կմարի պարտքերը։ Ես ոչինչ չկարողացա իրան ասել, ինքը ինչ չուզես լսել, փրփրես, թողես դուրս եկավ։ Խոսք եմ տալիս, որ կխոսանք հետը։ Հայ, գիտես ուրա դավան։ Չէ, բայց գտնենք ինձ թվում ավան։ Երեխեք, խնդրում եմ մենակ այս անգամ, նորից չկռվեք, լավ։ Մոն, եթե Վրամն իրոք խոստումը պահեց ու քեզ ոչ մի կոպեկ չտվեց, մենք պիտի գնանք դատարան։ Նա իրավունք չունի տենց բան անի։ Դու նրա կինն ես ու քեզ նրա ունեցվածքից մասը հասնում։ Չի ռանիստմա տենց բան չի անի, ուղակի խոսումը։ Ես հետվես չեմ կարծում։ Դու քեզ այնպես չպահեցիր, որ նա քեզ խղճա։ Գոնե հիվանդանոցում այդքան կոպիտ չլինե իր հետը։ Կոպիտ էի։ Հա, բա ինչ էիր։ Մենակ չասես, ոչինչ չես հիշում։ Վայմոն, ոնց հիստերիկություն արեցիր, այդ խեղճին պալատից դուրս հանեցիր։ Լավ ջան, ես գիտեմ ոնց կալ Վրամի սիրտը շահել։ Մոն, դու Վրամի սիրտը շահելու մասին ես մտածում։ Հա, ինչ ես զարմանում։ Չգիտեմ, ու հետաքրքիր է, ոնց ես ուզում սիրտը շահել։ Դե օրինակ ես գիտեմ, որ Նունեն ոչ մի Գերմանիա էլ չի գնում, ինքը խաբում Վրամին, Նունեն պատրաստում է Վահանի հետ փախնել։ Դու որտեղից գիտես։ Գիտեմ։ Ինչ ես կարծում, եթե ասենք Վրամին, սիրտը կշահենք։ Վայ Մոնա, ես էլ ասեմ, ինչ ես մտածում։ Ինչ, լավ բան չեմ մտածել։ Չէ, որովհետև դու Վրամի սիրտը շահելու մասին չես մտածում։ Դու մտածում ես, ոնց Նունեին ու Վահանին խանգարես։ Դա էլ իր հերթին։ Ոչ թե իր հերթին, այլ հենց մենակ դա։ Դու մենակ դրա մասին ես մտածում։ Չէ, Մոնիկա, մտքիցը թանի։ Ու հետո, ինչի ես վստահ, որ Նունեն Գերմանիա չի գնում։
Մոնիկա. Հաժան հասկացա։ Մերի։ Տանն ես։ Համայիտյան։ Դեն նվարդ ընտմիշման ժամերին ես տուն աղարկում, գիտի որ են տեղ ամաչում եմ հացուտեմ, դրա համար տուն աղարկում։ Մերի, գիտես փողի համար խոսեցի, պարզվում է ոչ մի կոպեկ չեն կարող ստանալ, ասեցին մի ուս ամսվա սկզբին տոկոսները կստանակ, ենքան եմ փոշմանել, որ փողերը բանկ եմ դրել։ Մամ, ոչինչ, մի մտածի, եսօր խոսեցինք Էդուն Արայի հետ, նա ասաց, որ կպայմանավորվի այդ կնոջ հետ, դե Արայժմ շորի փողը չի վերցնի։ Ոնց, ձրի են տալու։ Չէ, մամ, Էդուն Արան ասաց, որ համերգների հասույթից կտա։ Շատ ճիշտ եմ որոշել, եթե համերգից եկամուտ պիտի ունենան, պիտի ծախսերնել իրենք հոգան։ Դե լավ, ես պիտի գնամ, չուշանամ, դու էլ շտապի, 20 րոպե ճանապարհ պիտի գնաս։ Գիտեմ, մամ, մա դուրս եմ գալիս։ Դե, տես, չուշանաս։ Ինգա, ես մաման ինչի է խալաթող։ Ինքն է ուզել պապետ հագնի, ուրիշ ոչ մի շոր չի հավանում։ Ես ոչ ինչ չի ուտում։ Չէ, չի ուտում, ես ճաշն էլ չէ հավանուց։ Մամի հատ ես փորձի, էլի կարող է դուրդ գա։ Մի հատ փորձի, հա։ Այսօր ամբողջ օրը մենակ ցամաք հացակ երել։ Ինչ անեմ, պապ։ Չգիտեմ, դու մտածի։ Ասում ես, չեմ համայիդ հետ լեզու կգտնես, դե գտի։ Ու կգտնեմ, ուղղակի ժամանակա պետք, ես չգիտեմ մաման ինչ ա սիրում ուտել, ժամանակա պետք, որ այդ ամեն ինչ հետ հարմարվեմ։ Նա, հեղա, դա ապրես, շնորհակալ։ Նուն է։ Հապակ։ Նստի բարս։ Վիզայի հարցերը, հեղա, մնում ա օրը որոշես, գնանք տոմսը տառնենք։ Լուրջ ես ասում։ Ավոց, երբ ես ուզում գնաս։ Դե, չգիտեմ, ինչքան շուտ, այնքան ավելի լավ, եթե շաբաթ օրը կա, կարող եմ հենց շաբաթ օրն էլ գնալ։ Լավ, Ժաննային է պետք հարցնել, ես իրան ասել եմ, որ իմանա թռիչքի օրերը։ Ժաննային, իսկ ինքը ուր օֆիսում է։ Հա, պիտի որ ընտեղ լինի։ Լավ, դե ես կզանգեմ, կհարցնեմ։ Լավ, բալես, դու զանգի, ես վերևում եմ։ Դուք նստեք մեքենայի մեջ, ես ու Բելան գնանք։ Արի Բելա։ Կասպա, հենա։ Իսկ ինը ինքնը, տատիկնը։ Հա։ Լավ, դուք եստեղ մնացեք, ես գնամ գալ։ Սպասի, ես էլ եմ գալիս։ Կասպար չէ էլի, ես ինքս կգնամ։ Տիկին Անահիտ։ Հելա։ Տիկին Անահիտ, խնդրում եմ ասեք, մի քոն ձեզ մոտ է։ Ինչ ես եկել, ինչ ես ուզում դու այդ երեխու։